Վարչապետի հորդորով եք եկել, թե ամեն կիրակի այս եկեղեցում մասնակցում եք պատարագներին։ Ամեն կիրակի չենք մասնակցում այս եկեղեցում, բայց Աստծու կանչով ենք մենք մասնակցում։ Պետք չէ այդ հարցը տալ այդպես վարչապետի հորդորով։ Եվ սիրով կդիմավորենք մեր վարչապետին մեր մարզի այցերի ժամանակ։ Մասիս համայնքից եք դուք։ Արարատի մարզից եմ ես։ Վերջերս վարչապետ Փաշինյանը հայտարարեց, որ իր աջակիցները եւս իրենց համայնքներում գնան եկեղեցիներ եւ այդ քահանաներին խնդրեն, հորդորեն, որպեսզի զեղչի վեհափառի անունը։ Դուք պատրաստ եք հանդիպել հոգեւորականների հետ նման խնդրանքով դիմել։ Եկեղեցին Աստծու տոնն է, եկեղեցին աղոթքի համար է։ Ես չեմ լսել նման բան ու մեր պարտքն է, որ մեր հանրապետության մեջ եւ ընդհանրապես որտեղ կա խաչը գլխին եկեղեցի, քրիստոնյան պարտավոր է գնալ, աղոթել, ապաշխարել։ Այսքանը, շնորհակալ եմ։